Ցավը եւ փաստը նրանում է, որ մեր համակարգը շահույթ հետապնդող համակարգ է։ Ցավոք սրտի մենք առողջապահությունը վերածել ենք այսպես շահույթ ստանալու մի ոլորտի, բիզնես ոլորտի ենք վերածել առողջապահությունը։ Աշխարհի զարգացած երկրներից որ մեկի վրա որ մատը դնես, Դավիթ ջան, հիմա նույնիսկ կարող եմ ասել մի հատ երկրի անուն ասա, դրա մասին խոսենք, չկա մեկ զարգացած երկիր աշխարհում, որը ունի նման համակարգ։ Բոլոր երկրները ունեն շահույթ չհետապնդող առողջապահության համակարգ։ Երբ դու բացեցիր քո առողջապահության համակարգը ինչ որ ներդրողների համար, ովքեր իրենք դնելու են գումարներ եւ փորձելու են այդ գումարը հանեն, չէ, հələ մի բան էլ վրայից, մի բան էլ աշխատեն այդ դրա վրա։ Այո, եւ սա անընդունելի բան է։ Ես սա միշտ համեմատում եմ, ասում, մտածում եք հանրակրթության մասին, հա, մտածեք, որ եթե դպրոցները այդպես լինեին, մենք չունենայինք պետական կրթություն, չէ, այդ նույն վիճակն է ստացվելու, կամ գրադարանները, պատկերացրու, որ ասենք, չէ, դուք փող չունեք, չեք կարա գրադարանից օգտվեք։ Դա հանրային բարիք է, առողջապահությունը հանրային արժեք է,